յոգան ավելի շատ մտքի համար է, լիցքա թափելու համար է ուղղակի։ Այո։ Տեսեք, յոգան դա մարմնի մտքի եւ հոգու ներդաշնակությունն է, այսինքն ինքը աշխատում է եւ մեր ֆիզիկական մարմնի վրա, եւ մեր մտքերի, եւ մեր էմոցիաների, ու էներգիայի, էներգետիկայի։ Այնպես որ ես կասեի, որ բոլորը այս բոլորը իրար հետ։ Այսինքն ճիշտ է այն գաղափարը, որ յոգան բալանսավորում է հոգու եւ մարմնի կապը։ Այո։